Kian tam Hayk Derzyan'ı hep. Pan Derzyan ikvarkyan patrast. Pan Derzyan tesnum enk vor zichumneri orakarkh hasav Hayastani Hanrapetutyana zichetsink Artsakhits heto zichetsink Syunikum hatvatsner hima hertə Tavushinnə asumen vor dranov el chen bavararvelu inchpes kankhel ishkhanutyunneri es գործողությունները, ինչպես կանխել այս հանձնվողականության օրակարգը։ Տեսեք, կա Նիկոլ Փաշինյանի չարիկ ճանապարհային քարտեզը, սա չարիկ քարտեզը, բացատրեմ ինչպես։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը հանձնում էր Արցախը, այդ ժամանակ օրակարգը հետևյալն էր. Դե Արցախը հանձնում ենք Հայաստանում բնակվող ժողովուրդը բանջիան։ Հիմա այս պայծառությամբ պետք է հասկանանք, եթե այդ օրակարգից հետո հիմա ինքան ազնում է որոշ գյուղեր։ Տվյալ գյուղի բնակիչների վրա չպետք է մենակ հույսը դնենք, ասենք դե իրանք կպահեն։ Օրինակի համար, հա, եթե պայմանական ազնում է 4 գյուղ, ասենք դե ոսկե բարձի կպահեն, օրինակ Գյումրիում կամ Վանաձորում բնակվելով, վաղը միսօր ազնելով Գյումրին ու Վանաձորը, Գյումրին Վանաձորը ազնելով, եթե ասենք Երևանցիները կպահեն ամեն ինչ, վաղը միսօր ազնելու է Երևանը, Երևանը ազնելուց ասենք գիտեք ինչ, Շենգավիթը կպահի, Արաբկիրը կպահի, կենտրոնը չի խառնվի։ Այդ նույն սկզբունքով գալու ենք նրան, որ ողջ Հայաստանից մնալու է կենտրոնը, որը ուղղակի բաժանելու է, ինչպես նշվեց այստեղ ամբիոնից, բարձրացնելու են դելիմիտացիան, դեմարկացիան, ավելը օպերայից մինչև հանրապետության հրապարակ, կպահեն երևի թե Նիկոլ Փաշինյանի շենքը, որտեղ ինքը մնում է, առանցին կպահեն ուրեմն իր կառավարական դաչան, որպես Հայաստանի հանրապետություն, ու մեր ողջ պետականությունից կմնա մի երկու կտոր, որը փաստացի Ադրբեջանի Թուրքիայի տիրապետության տակ գտնվի։ Սա հստակ է, սա շատ պարզ է։ Մենք չպետք է հույս դնենք, որ վաղը միսօր մեզ ինչ-որ մեկը օգնելու է, մենք չպետք է հույս դնենք, որ դա կօգնի մեզ հյուսիսը, կուփի արևմուտքը, մենք եթե մենք ինքներս մենք չենք կարող օգնել կամ չենք ուզում օգնել, մեր փոխարեն ոչ մեկ դա չի անելու, չի կարող որևիցե պետություն ավելի հայամետ լինի, քան Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։ Ու կա մի հատ շատ կարևոր հանգամանք, յուրաքանչյուր քաղաքացի ունի ոչ միայն անձնագիր, այդ կապույտ գույնի գրքույկը, այլ նաև ունի մանդատ, մանդատ իր ապագան որոշելու, իր ներկան որոշելու։ Ինքը ունի մանդատ, ինքը վաղը միսօր ուզում ապրի Հայաստանի Հանրապետության տարածքում, թե ապրի վիլայետի տարածքում։ Ինքը պետք է որոշի, ուզում է ապրի Հայաստանի Հանրապետության տարածքում, թե պայմանական, ինչպես այսօր այդ գյուղերի ժողովրդին են ասում, գնացեք սա Ադրբեջանի տարածքա, վաղը միսօր նույնը կանեն Երևանում, կանեն Գյումրիում, կանեն Վանաձորում, կանեն ցանկացած մարզում, կասեն գիտես ինչ, դու պետք է տեղափոխվես մի քիչ ավելի դեպի կենտրոն, որովհետև այդ տարածքը հանձնելու է։ Վաղը միսօր կենտրոնում բնակվող մարդկանց ասելու են, գիտեք ինչ, դուք կենտրոնից պետք է չգիտեմ, չեք տեղափոխվում, բայց ձեր անձնագիրը փոխվում է։ Վաղը Այբենարանում չեք ասելու Այբենգին, ասելու եք Ադրբեջանի գրականությունը։ Երաշտության փոխարեն նշելու եք ադրբեջանականը, նշելու եք մուղամ, ձեք ստիպած ձեր կրոնն եք փոխելու։ Այն ամեն ինչ, որ մեզ պատմությունը ցույց է տվել, որ պայն են կռիվ չենք տվել, այդ պայծառությամբ կներեք մեզի ստացել են հնարավորինս շատ, ու դա շատ տրամաբանական անգամ ամենափոքր մարդկանց դեպքում, եթե ինչ-որ մեկը թույլ է տալիս, հաջորդ իրանից վերցնելու է դա։ Եղավ, շնորհակալ եմ։